Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականների հերթական թողարկումն է Փարեվցիզի։ 10 հունիս կայացավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության հերթական 18-րդ նիստը։ Բաքուն կշարունակի հայեր ու դեմ ցեղասպանության իրականացումը փողոքի ակցիա փունի մեջ։ Իրանը գրգին հայտարարած է, թե մտադրաշրջանի մեջ սահմանների փոփոխությանը Թալիշի հուշահամալի իր փակուն կշարունակի ոչնչացնի։ Կանադայի իշխանությունները առջև հարցազանիլ փակվի հայահալած քաղաքականության մասին։ ԱՄՆ-ն հայաց կաթողիկոսի հորդորը։ Հեռրեժիսորներու թեզ հետաքեղարվեստական վերագրական ֆիլմը ցածրված է Եթովպիայի ազգային թատրոնի մեջ։ Տենիսիստ Էլինա Ավանեսյան հանդես կգա Արևելյան Հայաստանի թրոշնի ներքո։ 10-ից կայացավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության հերթական 18-րդ նիստը, փացմախոսքով ելույթ ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Կալիցիա Մարգոսյան, ով հիշեց ցույց լեզվով նիստեն հասկացնելու կարևորության մասին առիթյան բարակային թարգմանելով համապատասխան լեզուներով։ Նախագահը խոսեց ծերվիթաշնագրի իմացության վիրականացման կարևորության մասին և թե մենք դեր երիտասարդ կառավարություն ենք և մեզ դեր դարիներ պետք կգան վերջնական հաղթանակի հասնելու համար, բայց մենք վերամեն աշխատանքով քայլ առ քայլ հասնելու ենք մեր վերջնական հաղթանակին։ Իր խոսքի մեջ շեշտեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Լիդիա Մարգոսյան։ Այնուհետև նիստը շարունակեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ Բարոն Արմեն Ակաբրահամյան առավել հանգամանալից և մանրամասն ներկայացնելով և բացատրելով ծերվիթաշնագրի կարևոր թրույթները Արևմտյան Հայաստանի պետության գայուն կայացման գործին մեջ։ Մենք պետք է դիգուն կանգնենք ծերվիթաշնագրի իրականացման ազգային սահմանադրության հիման վրա, մենք ընտրեցինք նախագահ և անվավերացու ծերվիթաշնագիրը։ Արևմտյան Հայաստանի պետությունը ոչ ճանաչեց և վավերացու ծերվիթաշնագիրը, շուտով մենք կնշենք այդ նշանակալից իրադարձության 8-րդ դարելիցը, նշեց Արմեն Ակաբրահամյան։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ անդարձավ նաև Ուդրո Վիլսոնին իրավարար վճռի կարևորությանը կապված ծերվիթաշնագրին հետ։ Ծերվիթաշնագրի մասին խոսելիս նախագահ համատեղաներ անցկացուց Լոզանի պայմանագրին թրույթներուն հետ։ Պարոն Աբրահամյան նշեցուց, որ 10 օգոստոս ծերվի պայմանագրը ստորագրած է նաև Թուրքիո Սուլթանի հրամանով և գանտեսանգարահանված կադրեր, որոնք կարևոր են նշանակալից փաստերն են, որոնք կրնանք օգտագործելի շահ և օգուտ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կայուն կայացման գործին մեջ։ Նիստին ընթացքը ելույթ ունեցավ նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Նելի Հարությունյան, ներկայացնելով տրամաշնորային հայտի մոդելը մեր հասարակություններ ու կողմեր ներկայացված ծրագրերն իրականացնելուն համար։ Նիստի ընթացքը քննարկվեցան շարքում առաջարկային հարցեր։ Խումբը ակտիվիստները Բոն քաղաքի մեջ փողոքի ակցիա են իրականացուցած, կոչնելով Փակվի կառավարության անհապաղ ազատ արձակել ապօրինաբար Գալանքին դակ պահվող հայ քաղբանտարկյալներուն աթիվը Ռուբեն Վարդանյանին։ Փոնի մեջ հավաքված գլիմա փոփոխության մասին մագի շրջանակային համաձայնագրի մասնագետ երկրներու պատվիրակությունը գոչ է նրանց նաև թեմ հանդես գալ կլիմայական վիհաժողովի Փակվի մեջ անցկացմանը։ Փակվի կառավարությունը հայտարարած է, թե վիհաժողովն վիրվազել լալու խաղաղությանը, մինչդեռ անհնարին է, քանի դեռ Ռուբեն Վարդանյանը և մյուս հայ փանտարկյալները կշարունակեն պահել Փակվի բանդախուցերու մեջ։ Ցեվասնիլ Թեատատանք չէ կնշանակի, որ Փակուն կշարունակի հայ ու դեմ ցեղասպանության իրականացումը, նշած են ակցիային մասնագետները։ Նաև կնշեն, որ Փակուն չի սահմանափակվել միայն հայ ու դեմ վարագություններով, այլև իրականացնե անօրինական գործողություններ սեփական ժողովրդի նկատմամբ։ Հումար Ռասվաչի զեկույցի համաձայն վերջին մեկ դարին առնվազն 25 անկախ լրագրող և քաղաքացիական ցուցարար է ձերբակալված և անոնք բոլորը դեռ փանդին մեջ են։ Իրանական կողմը կրկին հայտարարած է աստան կոչված անկեցորի միջանցքյան ընդունելության մասին, որը կպահանջեն Փաքուն և Անկարան։ Իրանի արտգործնախարարի պաշտոնակատար Հեսենեն Թյուրքին տված հարցազրույցի մեջ նշած է, որ Թեհրան կաջակցի բոլոր նախաձեռնություններուն, որոնք օգնեն դաշնջանի զարգացմանը, Երևանի և Փաքվի հարաբերություններու կարգավորմանը, սակայն թե մեծ ցանկացած նախաձեռնության, որը կնափոխի սահմանը դաշնջանի մեջ ժողովրդագրական վիճակը։ Արցախի Մարտակերտի շրջանի Թալիշ գյուղին մեջ գտնվող հայրենական վաստակրական պատերազմներ ու զոհերի շատագիների 60 շահամալերը 2020-ի Փակվի բռնազավթման ետ կավերված է, իսկ հետագային հիմնահատակ ոչնչացված է։ Աստրոմասին արձանագրած է Արցախի մշակութային ժառանգության մշտադի դարգու մանգախ ակադեմիական հարթակը։ Շահամալերը կառուցված է թերևս 1968-ին կառուցված հայրենական պատերազմի զոհերի շատագիների 60 շահամալերին տարածքին մեջ։ Թալիշը հաստակվում է ետ Քուշաբադի ձախ կողմը հողակավորված են 4000 մարդիկ։ Հետագայն փարերար ծնունդով Թալիշեցի Փորի Սաղաթելյանի առաջարկավ և ֆինանսավորման հուշահամալերին գցված է նաև ազդակրական պատերազմի զոհերու նվիրված հուշարձանախումբը, արձիվներու քանդակը, ազդակրական պատերազմի զոհերու նկարներով հուշապատը և խաչքարերը։ Կարօրյա պատերազմը մեկ տարի անց 2017 թվականի հուշահամալերի մուտքին երկու կողմերը կտեղադրվի երկու հուշարձան խաչքար,
մեկը նվիրված քարորիա պատերազմի զոհերում, մյուսը Թալիշի վերածնունդին։ Հուշարձանի տեղացույթները երկու շամաները ստացած է վերածնված Թալիշ անվանումը։ Տորոնտոյի սրբ երրորդություն հայկական եկեղեցիի մեջ գումարված կանանդայի թիմի 43 պատգամավորական տարեկան համագումային ամենահայաց կաթողիկոս հորդորով հանդես է եկած։ Անգծանգնա, որ կանանդայի իշխանությունների առջև բարձրաձայնվեն փակվի հայալած քաղաքականության մասին նշեցվեն բռնազատված Արցախի, բռնիտեղ անված հայության, ապօրինաբար բախվող քերիներու և Արցախի մեջ հայկական մշակույթի ոչնչացման մասին։ Համագումարի մասնակիցներն ողջունել են բարեմաղթանքները հեղած կանանդայի վարչապետ Ջեսի Թյուդոն։ Ռեժիսորները Արամ Ասքարեջանի և Կարիգին Բաբանի թեզ է տակ եղարվեստավավերագրական ֆիլմը հունիսին ցուցադրված է Եթովպիայի ազգային թատրոնին, մեջ ավելի վաղ մայիսին կինոնկար ցուցադրված է նաև Ադիս միջազգային կինոփառատոնի մեջ որպես բացման ֆիլմ։ Անպատմությունների աշխատության մասին, որ դարիներով եղած է երկու մշակույթի միջև կապ հաստատող ամուր կամուրջ, Գևոր Քնալվանյան Եթովպիայի առաջին ազգային հիմնին հեղինակն է, որը ցեղասպանին թե փրկված 40 հայ որբերու հետ Եթովպիայի Գայսեր Հայլե Սելասի հրավերով ժամանած է Եթովպիա և հետագայում հիմնադրած կայսրական փողային նվագախումբը։ Անորոշալմիգը ներսես Նալվանդյանը հիմնելով կայսրական նվագախումբին կատարած աշխատությունը ստեղծած է ժամանակակից եթովպական չազային երաշխիքը։ Թենիսի Ստելին Ավանեսյան հանդես կգա Արևելյան Հայաստանի թրոշի ներքո, բայց դեռ ոչինչ պաշտոնական չէ, նշած է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարին տեղակալ Գարեն Քիլոյան։ Հավելած կսպասեն, որ ստանա Արևելյան Հայաստանի քաղաքացիություն, Ստելին Ավանեսյան ծնած է Ռուսաստանի մեջ 2002-ին։ Վտարվական նշանը ռուսակի մեջ ամենաբարձր տեղը եղած է 60-րդ հորիզոնականը 2024 փետրվար ամսին։ Օրեր առաջ ավարտված ֆրանսիոյ բացառաշնության մեջ անհասած է մինչև 4-րդ շրջան։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։